Գրաֆիկները համարվում են մեր առօրյայի բաղկացուցիչ մի մասը, քանի որ գրաֆիկների շնորհիվ, օրինակ, երբ դասարանում ուսումնասիրում ենք աշակերտների գնահատականները և դրանք ներկայացվում են գրաֆիկով, մենք միանգամից տեսնում ենք, թե որ առարկաներում է առաջադիմություն բարձր, իսկ որում՝ թույլ, կամ երբ ուսումնասիրում ենք եղանակը, գրաֆիկի միջոցով պարզ է դառնում, թե որ օրն է եղել ամենատաքը կամ ամենացուրտը։ Այսպիսի պարզ ներկայացում օգնում է արագ հասկանալ բարդ թվային ինֆորմացիան։ Գրաֆիկները նաև մեծ դեր ունեն բիզնեսի, գիտության, բժշկության և անգամ մեդիայի ոլորտներում։ Օրինակ, բժիշկները հաճախ օգտագործում են գրաֆիկներ հիվանդության ընթացքը հետևելու համար, իսկ տնտեսագետները՝ հասկանալու, թե ինչպես է փոխվում տնտեսությունը ժամանակի ընթացքում։ Ի վերջո, կարելի է ասել, որ գրաֆիկները կարևոր գործիք են տեղեկատվությունը տեսանելի, հասկանալի և հարմար ձևով ներկայացնելու համար։ Դրանք մեզ օգնում են ավելի արագ հասկանալ իրականությունը և ճիշտ որոշումներ կայացնել թե՛ դպրոցում, թե՛ կյանքում։